Ավակ ուրբաթ, այսօրը մեր Տեր Հիսուս Քրիստոսի չարչարվելու, խաչվելու, մահանալու և թաղվելու հիշատակության օրն է։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ժամը 12-ից հավատացյալները մասնակցեցին տիրոջ խաչելությանը նվիրված արարողությանը։ Հոգևորականները 4 ավետարաններից ընթերցեցին Հիսուսի խաչելության դրվագը ներկայացնող հատվածները, որոնք բովանդակեցին տիրոջ խաչի վրա վերջին ժամերը։ Խաչելության դրվագը նշանավորվեց հատկապես Հիսուսի կողմից արտասանված 7 խոսքերով, որոնք արտահայտում էին իր հայտնության 3 հանգրվանները. իբրև մարդ երկրի վրա, իբրև տարապող ծառա խաչի վրա և իբրև հաղթական փրկիչ հավիտենության մեջ։ Տիրոջ խոսքերից առաջին 3-ը ներման և սիրո խոսքեր էին, 2-ը տագնապի և տարապանքի, իսկ վերջին 2-ն արդեն գոհաբանության և հաղթանակի։ Սիրո և խոնարհության բարձրագույն օրինակ էր խաչելությունը, որով Տերը գծեց մեր իրեն հետևելու ճանապարհը։ Մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի սիրոն այս նվիրմանը, այս զոհաբերության ինչով պիտի պատասխանենք։ Այս խորհուրդը մեզ պետք է մի անգամ ևս առիթ լինի, որպեսզի մեր հոգիներում և սրտերում զգանք, ամբարենք մեր տիրոջ սերը։ Այն տարածենք մեր մերձավորների, մեր հարազատների վրա և ստիպենք, որպեսզի մեր այս աշխարը, այս ճակերտների մեջ ասված գիտությամբ լուսավորված աշխարը լուսավորվի Քրիստոսի սիրով, որպեսի ժամանակակից նյութական արժեքներին ձգնող հասարակությունը ամբողջովին հասկանա այս մեծ զոհաբերության իմաստը։ Պողոս Առաքյալի խոսքի համաձայն խաչի իրադարձությունը յուրաքանչյուրիս կանգնեցնում է ընտրության առջև։ Այն զորություն է նրանց համար, ովքեր գտնվում են փրկության ճանապարհի վրա, և հիմարություն ու գայթակղություն նրանց համար, ովքեր կորստյան ճանապարհն են բռնել։ Ընտրությունն այնուամենայնիվ մերն է։ Մերի Հովսեփյան, Վրամխան Ամիրյան, Եկեղեցական Կյանք։